1997 թվականի դեկտեմբերի 10-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պատմության մեջ կայացավ առաջին համաժողովրդական քվեարկությունը՝ Անկախության հանրաքվեն։ Արցախցիներն այո ասացին անկախությանը։ Սեպտեմբերի 2-ին հրճակված Հանրապետությունը դեկտեմբերի 10-ին հայտարարեց իր անկախության մասին։ 1991 թվականի դեկտեմբերի 28-ին անցկացվեցին պետական իշխանության բարձրագույն մարմնի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության առաջին գումարման գերագույն խորհրդի ժողովրդական падգամավորների ընտրությունները։ Առաջին գումարման գերագույն խորհուրդն իր Անդրանիկ Նստաշրջանը գումարեց 1992 թվականի հունվարի 6-ից 8-ը, ընտրելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գերագույն խորհրդի նախագահին և գերագույն խորհրդի քարտուղարին, նշանակելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախարարների խորհրդի նախագահին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գերագույն խորհրդի նախագահ ընտրվեց Արթուր Մկրտչյանը։ 1992 թվականին Արթուր Մկրտչյանի ողբերգական մահից հետո գերագույն խորհրդի նախագահի պարտականությունները ժամանակավորապես ստանձնեց Գյորգի Պետրոսյանը։ 1992 թվականի օգոստոսին գերագույն խորհրդի նախագահության որոշմամբ ստեղծվեց Պաշտպանության պետական կոմիտե, որտեղ նախագահի պաշտոնը զբաղեցրեց Ռոբերտ Քոչարյանը։ Նրան վերապահվեցին գործադիր իշխանության ղեկավարի պարտականությունները։ Փաստացի Արցախը ազատամարտի տարիներին ուներ խորհրդարանական կառավարում։ Արցախյան առաջին պատերազմի տարիներին հայրենիքի պաշտպանության համար նահատակված մեր հազարավոր հայրենակիցների հետ միասին իրենց կյանքը չխնայեցին առաջին գումարման գերագույն խորհրդի падգամավորներից 11-ը։ Ու եթե պատերազմից հետո շատ պետություններ անցում են կատարում ավտորիտար համակարգի, հաստատվում է ռազմական դիկտատուրա, ապա Արցախն ընտրեց զարգացման ժողովրդավարական ճանապարհը։ 1994 թվականի դեկտեմբերի 21-ին գերագույն խորհրդի որոշմամբ խորհրդարանական կառավարման համակարգից պետությունն անցում կատարեց կիսանախագահականի, տարիներ հետո նաև նախագահականի։ Այստեղ նախագահը հանդիսանում է պետության ինքնիշխանության, անկախության, տարածքային ամբողջականության և անվտանգության երաշխավորը, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը։ Արցախի հանրապետության բոլոր 4 նախագահներն էլ իրենց պաշտոնը ստանձնել են այդ պատասխանատվությամբ ու գիտակցումով։ Իսկ թե ով որքանով է կարողացել կատարել սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորությունները, գնահատելու է պատմությունն ու Արցախի հանրապետության քաղաքացին։ 1994 թվականի դեկտեմբերի 24-ին խորհրդարանի որոշմամբ նախագահ ընտրվեց Ռոբերտ Քոչարյանը։ 1995 թվականի ապրիլի 30-ին անցկացվեցին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության խորհրդարանի ընտրություններ։ 1996 թվականի մարտի 19-ին խորհրդարանի որոշմամբ գերագույն խորհուրդը վերանվանվեց ազգային ժողով։ Նախագահական համաժողովրդական ընտրությունները կայացան 1996 թվականի նոյեմբերի 24-ին։ Նախագահ վերընտրվեց Ռոբերտ Քոչարյանը։ Ստանձնելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի պաշտոնը, երդվում եմ լինել Հանրապետության սահմանադրության ու օրենքների պաշտպանության, անկախության ու քաղաքացիների անվտանգության, իրավունքների ու ազատությունների ապահովման երաշխավորը։ Մոտ 1 տարի հետո Ռոբերտ Քոչարյանը նշանակվեց Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում 1997 թվականի սեպտեմբերի 1-ին տեղի ունեցան արտահերտ ընտրություններ։ Նախագահ ընտրվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արկադի Ղուկասյանը։ Նա 2002 թվականի օգոստոսի 11-ին կայացած հաջորդ նախագահական ընտրությունների ժամանակ վերընտրվեց Հանրապետության նախագահի պաշտոնում։ Ստանձնելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի պաշտոնը, երդվում եմ լինել Հանրապետության սահմանադրության օրենքների պաշտպանության, անկախության ու ժողովրդավարության, քաղաքացիների անվտանգության, իրավունքների ու ազատությունների ապահովման երաշխավորը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության երրորդ գումարման ազգային ժողովի ընտրությունները տեղի ունեցան 2000 թվականի հունիսի 18-ին։ Համամասնական եւ մեծամասնական ընտրակարգերով երրորդ գումարման ազգային ժողովի ընտրություններն անցկացվել 2005 թվականի հունիսի 19-ին։ 2006 թվականի դեկտեմբերի 10-ին ընդունվեց Հանրապետության առաջին սահմանադրությունը։ Նախագահական հաջորդ համաժողովրդական 4-րդ ընտրություններն անցկացվեցին 2007 թվականի հուլիսի 19-ին։ Նախագահ ընտրվեց ազգային անվտանգության ծառայության նախկին ղեկավար Բակո Սահակյանը։ 2010 թվականի մայիսի 23-ին համամասնական եւ մեծամասնական ընտրակարգերով տեղի ունեցան 5-րդ գումարման ազգային ժողովի ընտրությունները։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի հերթական 5-րդ ընտրությունները տեղի ունեցան 2012 թվականի հուլիսի 19-ին։ Նախագահ վերընտրվեց Բակո Սահակյանը։ Ստանձնելով Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնը, ես քաջ գիտակցում եմ, թե ինչ հսկայական պատասխանատվություն եմ վերցնում։ Պատասխանատվություն հայրենի երկրի հարազատ ժողովրդի ճակատագրի հանդեպ։
ես պատրաստ եմ ու հաստատակամ կյանքի կոչելու իմ նախընտրական ծրագրի դրույթները Արցախը առաջ տանելու կայուն եւ համակողմանի զարգացման ճանապարհով։ 2015 թվականի մայիսի 3-ին տեղ ունեցան Լեռնային Ղարաբաղի Հանրապետության 6-րդ գումարման ազգային ժողովի ընտրությունները։ 2017 թվականի փետրվարի 20-ին անցկացվեց համաժողովրդական հանրաքվե, ընդունվեց Արցախի Հանրապետության 2-րդ սահմանադրությունը։ 2017-ի հուլիսի 19-ին հրավիրված հատուկ նիստում խորհրդարանի կողմից Հանրապետության նախագահ վերընտրվեց Բակո Սահակյանը անցումային ժամանակահատվածում երկիրը ղեկավարելու առաքելությամբ։ Ստանձնելով Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնը երթվում եմ անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները, հարգել մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, ապահովել հանրապետության ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը և անվտանգությունը, իբարս Արցախի Հանրապետության և իբարորություն Արցախի ժողովրդի։ 2017 թվականի սահմանադրության փոփոխությունից հետո Հանրապետության նախագահի եւ ազգային ժողովի ընտրությունները պետք է անցկացվեին համաժամանակյա։ Երկրի մայր օրենքի այդ պահանջը հիմք ունելով 2020 թվականի մարտի 31-ին անցկացվեցին նախագահական եւ խորհրդարանական ընտրություններ, որի արդյունքներով կազմավորվեց Արցախի Հանրապետության 7-րդ գումարման ազգային ժողովը։ Նախագահական ընտրությունների երկրորդ փուլը տեղի ունեցավ նույն տարվա ապրիլի 14-ին։ Նախագահը ընտրվեց Արայիկ Հարությունյանը։ Ստանձնելով Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնը երթվում եմ անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները, հարգել մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, ապահովել Հանրապետության ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը և անվտանգությունը, իբարս Արցախի Հանրապետության և իբարորություն Արցախի ժողովրդի։ Անկախության ճանապարհն անխոչնդոտ չանցավ։ 30 տարվա ընթացքում Արցախի Հանրապետությունը 3 պատերազմ տեսավ. Արցախյան առաջին, ապրիլյան և Արցախյան երրորդ պատերազմները։ Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելու ժամանակ զոհեր ունեցանք նաև համեմատաբար խաղաղ տարիներին, երբ ռազմական գործողությունների արձագանքները խորը թիկունք չէին հասնում, բայց փաստացի պատերազմը խրամատներում չդադարեց 30 տարի և այսօր էլ շարունակվում է։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։